Բարև ձեզ, Փաստինֆոն շարունակում է իր աշխատանքը, այսօր հյուրընկալել ենք ազգային ժողովի անկախ պատգամավոր Գևորգ Պետրոսյանին, ում եւ սիրով ողջունում ենք, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Շնորհակալություն հրավերն ընդունելու համար։ Պարոն Պետրոսյան, հունիսի 20-ին արտահերթ խորհրդարանական ընտրություններ են անցկացվելու, բայց այդ մասին հայտարարում է ոչ թե դրա համար կոչված մարմինը, կենտրոնական ընտրական հանձնաժողովը, այլ Փաշինյանը։ Այ ոնց հասկանանք սա։ Ես առանց ձեր հարցը տալու էլ պետք է անդրադառնայի այդ փաստին։ Սա նշանակում է հերթական անգամ թող ներվի ասել, բայց թքել Հանրապետության նախագահի ինստիտուտի վրա, որովհետև Հայաստանի Հանրապետության Սահմանադրության համաձայն Հանրապետության նախագահն է նշանակում ինչպես հերթական, այնպես էլ արտահերթ ընտրությունների օրը ազգային ժողովի։ Հիմա իրանք առանց նախագահի կարծիքը հարցնելու, նրան լսելու հանդիպում եւ որոշում են օր, այսինքն բացարձակապես իրենց չի հետաքրում, թե նախագահը այդ մասին ինչ կարծիք է։ Իրենք ստորագրում են կամ հանձնարարում են եւ նախագահը դա պետք է ընդունի։ Սա ամոթ է, հասկանում եք։ Եվ սա ծաղր է ժողովրդի նկատմամբ։ Ընդամենը 15 օր առաջ, 15-20 օր առաջ Նիկոլ Փաշինյան կոչվածի թիմը հայտարարում էր, որ արտահերթ ընտրությունների պահանջ, հանրային պահանջ չկա։ Այո։ Հիմա հանկարծ ծնվեց հանրային պահանջ։ Այդ ո՞նց։ Ախր ես այնքան եմ կոպիտ խոսացել։ Ամբողջական ասեք, քաղաքական կոնսուլտացիաների արդյունքում ընդդիմությունը ոչ մի կոնսուլտացիա, քաղաքական կոնսուլտացիա ես հասկանում եմ այն, որ բոլոր քաղաքական ուժերը կամ գոնե մեծամասնությունը ներգրավված լինեն, բայց դե ոչ մի կոնսուլտացիայի բան չկա։ Նիկոլ Փաշինյանն այսօր հելնում ասում է հանրային պահանջ չկա։ Մի իր թիմից մի երկու հոգու էլ լարում է այդ ուղղությամբ, որ իր ասածը կրկնեն, վերարտադրեն։ Եվ հետո մի 5 օր հետո կարող է հերնի ասի, չէ, մի րոպե, հանրային պահանջ կա, հետո ինչ որ մի հատ ազդակ ստանա, չգիտեմ ումից, տնից, դրսից, չգիտեմ։ Հետո ասի, չէ, այմարտ, էլի նորից չկա։ Սա ձեռառնոցի է Արտակ ջան, ժողովրդի նկատմամբ։ Էն էլ էս վիճակում, էս իրավիճակում, էս պատերազմական դրության վիճակում։ Սենց ձեռառնոցի ոչ մի ղեկավար իրան թույլ չի տվել։ Նա փոխանակ գլխիկոր մանգա։ Այսօր հələ նիստեր անում, մարդիկ է հրավիրում իր մոտ, այն մարդկանց հետ է հանդիպումներ կազմակերպում, ում ընդամենը մի քանի ամիս առաջ անվանում էր ազգի թալանչիներ, հանցագործներ, ապօրինի կալանավորում էր նրանց։ Հիմա հանկարծ այդ մարդկանց հիշելա, կանչում է իր մոտ ու ինչ որ համաձայնություններ է կնքում։ Ասում է Նիկոլ Փաշինյանը հանդիպել է իրանց քայլական խմբակցության հետ։ Յա, ինչ լավ է, ասենք, ուրախանանք մենք էլ։ Դուք ձեր տնեցիկով նստում բան եք որոշում, պարտադրում եք ամբողջ ազգին։ Իբր իրանց քայլականները այդ երբ են նրա հետ հակասություն ունեցել, որ հիմա իր հանգարց այնտեղ բովանդակային օբյեկտիվ քննարկում լիներ։ Այդ նույն բանն է, ոնց որ ես ասեմ, ես մեր տնեցիկին հավաքել եմ, որոշել ենք պատերազմ հայտարարել, ասենք, այս ինչի ընտանիքին կամ չգիտեմ, այս ինչ ամոթ է։ Սենց ծաղր սեփական ժողովրդի նկատմամբ չի եղել։ Որ օլիգարխին, որ քարկոծում էր իր падգամավոր եղած ժամանակ, այսօր այդ օլիգարխները դարել են իր սրտի քաղաքական գործիչները, ում որ անվանում էր թալանչի, ընտրական օրենսդրության խախտող, հանցագործ, այսօր ընդդիմադիր եղած ժամանակ դուք էլ շատ բան եք ասել։ Քաղաքական ուրեմն ես հիմա էլ եմ ընդդիմադիր, ճիշտ է, խմբակցությունում չընդգրկված կամ ինչպես ժողովրդական լեզվով են ասում, անկախ падգամավոր եմ, ես միշտ էլ եղել եմ ընդդիմադիր, բայց գիտեք ինչ, ընդդիմություն լինելն էլ պետքա բովանդակություն ունենա։ Սրանց հետ արդեն բովանդակություն չկա, Արտակ ջան։ Իրանք ոչ մի հենց այս պահին ազգային ժողովում արտահերթ նիստ ընթանում, ու գիտեք երբ են դրա ծանոթություն, երեկոյան են ուղարկել պատահական մի նախագիծ, որը ոչ հանձնաժողովում քննվել է, ոչ էլ, որի բովանդակությունը հետևյալն է, որ բարձրագույն դատական խորհրդին հնարավորություն է տրվում կոնկրետ գործը վերցնել կոնկրետ դատավորից, ասում է, եթե բարձրագույն դատական խորհրդի կարծիքով տվյալ դատավորի հմտությունները չեն բավարարում այդ գործը քննելու։ Արա էս ինչ ձեռառնոցի է։ Այսինքն այդ դատավորի ունակու հմտությունները դուք այդ պահին ոնց որոշեցիք, ինչ արիք, կամ են չեք դա բերի արտահերթով, առանց հանձնաժողովով քննարկման։ Կարող է ես որպես մասնագետ, իրավաբան կարծիք ունեի հայտնելու։ Այսինքն հասկանում եք սրանք ինչ են անում։ Իրանց ինչ պետքա գախնի սղացնելով անցկացնել։ Տարագությունը ինչի հետ կապել։ Հիմա ինչ։ Ասացի ինչի հետ։ Իրանք ինչ որ երևի ես չգիտեմ, ինչ որ ծրագիր ունեն։ Նիկոլ Փաշինյանը եթե բարոյականության մի այսքան նշել ունենար, նա նախ պետք է պարտավորեր 3 պարոն Ծառուկյանի հետ
հանդիպումից հետո, երբ որ ինքը միանգամից վազավ իր սիրած համբյուտերի մոտ, իր սիրած գործին, որ կտկտալով ինչ-որ բաներ տպի հրատարակի, նա միանգամից հայտարարեց հունիսի 20-ին արտահերտ ընտրություններ։ Այ տղա, դու ինչ գիտես, մինչև հունիսի 20-ը ինչ արելու։ Դու գուշակ ես, դու, չգիտեմ, վերևից եկած մի հատ առաքյալը, ինչ ես դու, որ դու առանց որևէ մեկի կարծիքը հաշվի առնելու, միանգամից կարող է այդ ընթացքում որևէ մեկը քաղաքական ուժերը խորհրդարանական երկիր ենք, թե չէ, մի րոպե։ Այո, Արտակ ջան, նա պարտավոր է այս պահին, երեք, այսինքն որ հələ արդեն ուշացել է, հիմա եթե հանգարց անի, արդեն ուշացել է։ Երեք նա որ հելավ ասեց հունիսի 20-ին, նա պարտավոր է բարոյապես հասարակությանը նաև իրազեկել, թե ինչու հունիսի 20-ին։ Ասենք, եթե ոչ հուլիսի 15-ին, օգոստոսի 1-ին, սեպտեմբերի 1-ին, չէ, ասենք, գիտեք ինչ, սա նշանակում է թքած ունենալ ժողովրդավարության վրա, բացարձակապես նրան ժողովրդի կարծիքը չի հետաքրում։ Նա մի գերխնդիր ունի, ես ասել եմ ու կրկնում եմ, ապահովել իր անվտանգությունը։ Նա դրա այդ ճանապարհին բոլորին քացուտակ է գցելու։ Նա մի խնդիր ունի, նա հասկանալով ինչ մեղքեր է գործել։ Սա էլ է սահմանադրական կարգի տապալման դրսևորում։ Երբ որ դու առանց այն սուբյեկտի կարծիքը հաշվի առնել, թող հանրապետության նախագահ կոչվածին էլ հրավիրեին այդ քննարկմանը։ Գոնե կասենք նախագահն էլ է տեղյակ եղել, որ հունիսի 20-ին տենտրություններ լինի։ Նա լավագույն դեպքում պետք է հենց հայտարարել, որ Ծառուկյանի այդ հանդիպման արդյունքում որոշվել է արտահերտ ընտրություններ, բայց օր նշել առանց նախագահի հրամանագրի, ելի եմ ասում, սա նշանակում է թքել նախագահի ճակատին։ Քաղաքական ուրեմն ճգնաժամը հանգուցալուծվեց այս կերպ։ Ոչ մի կերպ։ Ես ասել եմ եւ կրկնում եմ։ Չէին ուզում ընդդիմադիրները։ Անդիմադիրները ուզում են, բայց առանց Նիկոլ Փաշինյանի։ Իսկ այսօր ինքը նորից հրամանատարի բանը պաստառը ձեռը առած, նախ խոսք չկա հրաժարականի մասին։ Ես դրա համար եմ ասում, երեկվա իրենց պետք է տա, պարոն Պետրոսյան։ Գիտեմ, որ պետք է տա, Սահմանադրության 149 եւ 92 հոդվածների պահանջն է, դա չի խնդիրը։ Բայց նա երեք որ հելավ այտենց աճապարեց, ափալ-թափալ ոգևորվել էր, որ արտահերտ ընտրություններ, նա պարտավոր էր նաեւ խոսել իր հրաժարականի մասին։ Այդ ո՞նց է դու, այ տղա, արտահերտ ընտրությունների օրը նշում ես, քո հրաժարականի օրը չես նշում։ Այդ ո՞նց ենք մենք։ Մենք սաղս պիտի դառնանք մաթեմատիկոս, ինչա քո պատճառով։ Դե ընթացակարգը կա, բայց չէ որ սրանք։ Չէ, մի րոպե, ես նորից եմ ասում, Արտակ ջան, սա նշանակում է թքել ժողովրդավարության երեսին, թքել նախագահի ինստիտուտի երեսին։ Երբ որ դու առանց հրամանագրի ո՞ր ես հայտարարում, նշանակում է դու մեզ ասես նախագահը մեր քաղաքական կյանքի հետ կապ չունեցող մարդ է։ Կրքերը կհանդարտվեն քաղաքական։ Ոչ, կրքերը չեն կարող հանդարտվել։ Ես որևէ մեկի սրտի ես վատատես չեմ, ես հակառակ ծագումով լոռեցի եմ, միշտ լավատես եմ եղել, բայց լավատեսությունը պետքա ողջամիտ լինի, պետքա խելամիտ լինի, պետքա հիմնավորված լինի։ Ես ասենք, տենում եմ, կյանքը կործանվում է, ժողովուրդը կործանվում է, պետությունը կործանվում է, մենք գնում ենք անդուտ, ծապտամ ասեմ, կեցե Հայաստանի Հանրապետությունը դմդմփու, ես լավատես եմ։ Լավատեսությունը պետք է խելամիտ լինի, գիտակցված լինի, ինչ լավատեսության մասին է խոսքը։ Տնտեսության ոլորտում զարգացում ունենք, առողջապահության ոլորտում ունենք, սոցիալական ապահովության ոլորտում ունենք, իրավական անվտանգության ոլորտում ունենք, ինքնիշխանության ոլորտում ունենք։ Շատ տակար եւ թույլ փաստարկ է, թե մենք գնում ենք արտահերթի, որ փրկենք երկիրը։ Երկրի փրկությունը հիմա մի հատ բան ունի, բանաձև ունի, առանց Նիկոլ Փաշինյանի, բայց այն որ ասում են Հայաստան առանց Նիկոլի, այտենց չէ։ Նիկոլը պետք է մնա Հայաստանում ու քրեակատարողական հիմնարկում, բայց Նիկոլը պետք է չկարողանա հսկել այս ընտրությունների ընթացքը։ Ես ասել եմ եւ ելի կրկնում եմ, եթե Նիկոլը այնքան փոքրահոգի մարդ է, որ սեփական իշխանությունը պահելու համար կարող է ասենք 2000 ոստիկանի ուղեկցությամբ 100 մետր ճանապարհ գնալ, հնդածած նաեւ ծեծի ենթարկելով իր քաղաքականության դեմ ընդվզող արդարամիտ քաղաքացիներին, նա չի կարող իր ղեկավարմամբ, իր վերահսկմամբ արդարացի ընտրություն անցկացնել։ Բայց ով է որոշում է, ժողովուրդը պետք է որոշի, չէ՞ իշխանությունն ասում է եղբայր, ոչ Պետրոսյան Գևորգը, ոչ Էդմոնը Մարուկյան չեն որոշելու։ Ես գնամ եւ ով գա, ով ժողովուրդը փողոցում հավաքված մարդիկ ժողովուրդ չեն։ Իրա կարծիքով այն խելագարները, կիսախելագարները, որ գալի իր համար ելու, ասում են Նիկոլը սուրբ է, Նիկոլը փրկիչ է։ Արա Նիկոլը այնքան փրկիչ է, ինչքան ես ձկնորս։ Նա որևէ փրկիչն է։ Նա ում է փրկում։
Նա մենակ փրկում ուզում է փրկի իրան, այն էլ չի ստացվելու։ Ինքը ինչ խաղեր, հետո ես կասեմ վերջում իմ մտավախությունը իր ավանտյուրիստ լինելու հետ կապված։ Ուրեմն այնքան է լկտիացել Նիկոլ Փաշինյանը, որ Հանրապետության երկրորդ նախագահ պարոն Քոչարյանի այն մտահոգությանը, որ բարձրաձայնել էր, որ 52 միլիարդը ուրա կորել համահայկական հիմնադրամին, երբ որ մեր հայրենակիցները հանգանակել են, որ աջակցեն ազատամարտին։ Մարդն ասում է դե տարբեր ուղղություններով ծախսվել է կաթսայի մեջ։ Ես չեմ կարող պատասխանել։ Դուք հասկանում եք սա ինչ է նշանակում։ Դուք հասկանում եք սա ինչ առհամար անգամ մեր սփյուռքի եղբայրների, մեր բարեկամների, մեր հարազատների մտահոգության նկատմամբ։ Բա տես բան կարելի ասել։ Բա ուր է մեր ազգային անվտանգության քննչական ծառայություն դեպարտամենտը, հա՞։ Ուր է պետական վերահսկողական ծառայությունը, երբ որ կոնկրետ նպատակով հատկացված գումարները ծախսվում են բոլորովին ուրիշ ուղղություններով, եւ վարչապետի աթոռին սոսնձված անձնավորությունը այնքան է իրան կորցրել, ասում է ես չեմ կարող ասեմ որտեղ են ծախսվել, բա դու ինչ կարաս ասես, արա։ Մի հատ հարց եմ տալի ես իրան։ Այդտենց հելնել ժողովրդի վրեժի ժամանակը քաղաքացու հելնել հաթաթա տալով չի այ ընկեր։ Պատասխանի այդ հարցին։ Հանրապետության երկրորդ նախագահի ուրա 52 միլիարդը։ Իրավունք ունեք պահանջելու հաշվետվություն, պահանջեք։ Դե ես հիմի պահանջում եմ, ել ոնց պահանջեմ։ Ես հիմա հրապարակայնորեն Նիկոլ Փաշինյանից որպես Հայաստանի քաղաքացի, որպես падգամավոր չեմ ասում։ Հայաստանի քաղաքացի պահանջում եմ ինքը գրավոր ներկայացնի, թե որ ուղղություններով է ինչ հարցեր լուծելու համար է ծախսվել 52 միլիարդ դրամը։ Ինչ կասկածներ եք ստեղ, ինչպես ասում են բարձրաձայնում, որ ճիշտ չի ծախսվել, արդյունավետ չի ծախսվել։ Գիտեք ինչ։ Նա այնքան վախկոտ անձնավորություն է եւ իր քայլերի նկատմամբ այնքան հաշվենկատ, եթե նա այդ պահին արդարանալու բան ունենար, իսկապես համոզված լիներ, որ ինքը ճիշտ է, նա անմիջապես կասեր, այս գումարը ծախսվել է այս ուղղությամբ, այս գումար, բայց նա իր ստատերի մեջ այնքան է խճճվել, նա չգիտի ինչ պատասխանի։ Բայց հենց իշխանությունը փոխվեց, այս հարցը դառնալու է կոնկրետ քննարկման առարկա։ Փորձագիտական շրջանակները նշեցին, որ կասկածի տակ են դնում, հա, որ իշխանությունը միջև վերջ կգնա այս ընտրություններին։ Արտահերթին ես ասեմ, հիմա դրա մասին էլ ասեմ, արտակնամ։ Գիտեք, ժամանակին հանրաքվեին կորոնան խանգարեց, հիմա էլ ասում են իբրև քաղաքական բլեֆ է։ Դե Նիկոլ Փաշինյանը միշտ սովորություն ունի պահկվել ինչ-որ բանի հետևում։ Սկզբում նա պահկվեց կորոնայի հետևում, հետո ցավոք սրտի այս չարաբաստիկ պատերազմը տեղի ունեցավ, հետո դրա հետևում պահկվեց ռազմական դրություն, էսկոմենկոմ, հիմա նորից էլի շուռա եկել կորոնայի հետևն է պահկվում։ Ուզում էր քաղաքացիական պատերազմ հրահրել, չստացվեց, որովհետև բարեբախտաբար մեր հարգարժան ազգաբնակչությունը իհարկե ունենալով նաև ինչ-որ շեղված զանգվածներ, բայց մեծամասնությամբ հասկանում է, որ չի կարելի իրար մորթել Նիկոլի իշխանության համար։ Հիմա էլ ինք շուռ եկավ, նորից տեսավ քաղաքացիական պատերազմ չի կարող հրահրի, շուռ եկավ էլի նորից կորոնայի հետևում։ Հիմա նորից արտակարգ իրավիճակ, նորից երեկվանից բուհերի դասերը արդեն նորից անցկացվում են on-line ճանապարհով։ Ինքը ձեռը առնում ժողովրդին, բայց ես ասեմ, ես որևէ մեկի քայլը չեմ ուզում պիտակավորել, բայց ինքը բոլորին էլ քցելու է։ Նա քցող Նիկոլն է։ Ասեմ, ես կասկած ունեմ, որ նա այդպես հայտարարել է, որ երկու անգամ վարչապետ չընտրվի, դե գիտեք, համադրական արարողակարգը ինչպիսին է։ Առաջին անգամ չի ընտրվում վարչապետ, 7 օր հետո անցկացվում է կրկնակի քվեարկություն, 7 օր հետո էլ չի ընտրվում ու նոր արդեն ազգային ժողովը համարվում է իրավունքի ուժով, օրենքի ուժով լուծարված, նոր նշանակվում արտահերթ ընտրություններ։ Սա ինչ է անելու իմ վարկածով։ Սա խաբելու է։ Առաջին անգամ չընտրի, երկրորդ անգամ բերի իր համար նախընտրել։ Իմ վարկածն է սա։ Գուցեև սխալվում եմ, բայց ես այդպեսի կասկած ունեմ հաշվի առնելով նրա ավանտյուրիստական էությունը։ Սա բերելու է երկրորդ անգամ մարդ դեմ տա ու իրանց քայլականներին ասի քվեարկեք կողմ։ Բարձավ թեման։ Այսինքն վարչապետը ընտրվում, ել ինչ արտահերթ ընտրություն, ինչ բան։ Որովհետև արտահերթ ընտրություն լինելու իրավական նախադրյալը դա այն է, որ երկու անգամ վարչապետ չընտրվի եւ ազգային ժողովը իրավունքի ուժով լուծարվի, չէ՞։ Հիմա ինքը երկրորդ անգամը կբերի մեկին, ցույցում կտա իրաց քայլականներն, որ ասում են ուսապարկավոր, չգիտեմ, բոլորին չեմ ուզում ասել, բայց ընդ ուսապարկից բեթար մարդիկ կան, կատեգորիաներ կան։ Բերելու է երկրորդ անգամ ընտրել տա, ասի բարձավ թեման։
Այսինքն ինքը բերի իր համար նախընտրելի մի հատ իրավահաջորդ, որը ապահովագրի իր հետին մասերը, հետո ասի բրծավ, այս ընտրություն չկա, թեման փակվեց։ Նա այդ դրան ի վիճակի մարդ է։ Դրա համար նրան չի կարելի հավատալ։ Բայց այնուամենայնիվ ես ինչքան էլ ասել եմ, որ դեմ եմ արտահերթ խորհրդարանական ընտրություններին, ինչի համար։ Որովհետև խորհրդարանը չի հիմնական մեղավորը այս իրավիճակի։ Մենք ունենք մեկ հիմնական մեղավոր, դա Նիկոլ Փաշինյանն է, բայց քանի որ իր բարոյականությունը Ո՞վ է նշանակել Փաշինյանի մեղավոր, պարոն Պետրոսյան։ ոնց նշանակել։ Ես ով եմ որ նշանակել։ Ինչ եք ասում մեղավոր։ Ժողովուրդը եւ պատմությունը։ Ուր է ժողովուրդը։ Ոնց։ Բայց այդքան թուքումուրում հասցեին այդում, որ իբր գերագույն հրամանատար փոխանակ ինքը գնար դիրքեր իր ընտանիքի անդամներին էր ղրգում հոգեբանական աջակցություն ցուցաբերելու։ Դե մարդը լայվով ասեց, որ ստեղ դիմեկը նստի։ Իա, այդտեղ իր տեղը այդ չի։ Գերագույն հրամանատարի տեղը սահմանն է։ Հիմա նապտի սահման է, թա ոչ թե գնա օշականում կնոջ հետ ինչ որ եկեղեցիներում նկարվի, չգիտեմ ուր գնա, Քյավառ գնա, ասի մեր գլխավոր խնդիրները գերիների հետ են կապված։ Դու այսօր ինչ ես անում, ընկեր ջան, գերիների հետ կապված, մենք կարանք իմանալ։ Այսօր ինքը զբաղված է միայն մեկ բանով՝ փորձել ապահովել իր անվտանգությունը, իր հետևում շարել այնպիսի պատ, որ չկարողանան այդ պատից անցնեն հասնեն իրան։ Բայց ինքը միևնույնն է դատվելու է։ Ստեղ երկրորդ կարծիք չկա։ Հասկանում եք, Արտակ ջան, ստեղ հավ չի մորթվե։ Կով չի մորթվե։ Իշխանական թիմից նշում են 7000-ից ավել երեխու գլուխակեր Այո, ինքը, այո, 10000-ից ավել հաշմանդամություն ունեցող տղա ունենք, որ այսօր այդ մարդիկ ընտանիք պիտի կազմեին, ազգը շատանար, մենք ուժեղանայինք, հզորանայինք, այս ի՞նչ է կատարվում։ Ինք այդքանից հետո փոխանակ Շնա մեղավոր պատեր։ ով է մեղավոր։ Գլխավոր շտաբը։ Ղալաթ անում ով որ այդ բանն ասում է։ Գլխավոր շտաբը կարող է իր մեղավորություն ունի, բայց եկեք չմոռանանք, թե գլխավոր շտաբին բունկերներում ով է հանձնարարականներ տվել պատերազմի ամենածանր օրերին։ Եվ նորից եմ ասում, նա նազովյալ է։ Նա պետք է դատվի։ Ինքը եթե անգամ իրան հաջողվեց Հայաստանից էլ փախնի, նա չի կարող վրեժխնդրության առարկա չդառնալ։ Առաջին նախագահի առաջարկը կիսում եք այդ անվտանգության երաշխիքը։ Գիտեք ինչ, ես միշտ ձեռնպահ եմ մնացել առաջին նախագահի կարծիքը մեկնաբանելուց, որովհետև նրանք ըստ էության նույն տանդեմն են ունեցել Նիկոլ Փաշինյանի հետ։ Հիշեք 2008 թվականի մարտի 1-ը, երբ որ իրենք սարքեցին այդ ամեն ինչը, 10 հոգու գլուխ կերան, հետո բարթեցին ընդդիմության վրա, հետո ինչ որ երկրորդ նախագահի վրա, մինչև հիմա էլ բացահայտված չի Նիկոլ Փաշինյանը այնքան ամբարտավան է։ Նա ասում էր, որ մարտի 1-ը բացահայտված է։ Ուր է որ բացահայտված է։ Հետո էլ այնքան անգրագետ է։ Չէ, լավ, այդ ասենք գիտեք ինչ։ Իրավաբանության մեջ ծաղրը բացարձակ հանդուրժելի կատեգորիա չի։ Ասում էր, սպանություն կատարողները բացահայտված չեն, բայց քանի որ զոհեր կան, մարտի 1-ը դուք հասկանում եք, այս անգրագիտության մակարդակը։ Եթե չկա հանցագործության սուբյեկտը, ինչ բացահայտման մասին է խոսքը։ Նա ամեն ինչի, նա մենակ մի բանի է շատ մոտ, բանսարկություն, ղժղժալ, գնալ ստենդը կռանալ, գալ սեփական ժողովրդի վրա մատ թափտան։ Նա այդ գործի վարպետ է։ Պարոն Պետրոսյան, ի վերջո խնդիրը չլուծվեց ըստ Փաշինյանի։ Այսինքն Ո՞ր խնդիրը։ այս ընտրությունները արտահերթ քաղաքական ճգնաժամը հաղթարվեց այնպես ինչպես իշխանությունները։ Ուրեմն քաղաքական ճգնաժամը չի հաղթարվել, ոչ։ Ինչ արեց։ Բացարձակ, ես այդ կարծիքին չեմ, որ ընդդիմությունը պարտվել է, պայքարը ընթացքի մեջ է, այլ է խնդիրը, երբ որ ասենք այդ պայքարից կարող են առանձին մարդիկ առանձնանալ ինչ որ նկատառումներից ելնելով, բայց պայքարը ընթացքի մեջ է։ Մեկը ես գտնում եմ, որ Հայաստանի Հանրապետությունում այս պայն քաղաքական ճգնաժամ է։ Իրավական անվտանգության ճգնաժամ է, սոցիալական ապահովության ճգնաժամ է, տնտեսական ճգնաժամ է, առողջապահական ճգնաժամ է, մշակութային ճգնաժամ է, բոլոր ոլորտները ճգնաժամի մեջ են։ Ու դա ձեր որակումներն է։ Ոչ, դա միայն ես մարդկանց հետ ես գիշերային երազներ չեմ պատմում, Արտակ ջան, եթերում։ Ես մարդկանց հետ հանդիպում եմ, խոսում եմ, զրուցում եմ, քննարկում եմ, նաև վիճում եմ, փողոցում, տարբեր հարթակներում։ Այսօր ժողովուրդը անորոշության մեջ է։ Կյանքի կանխատեսելիության բանը, տեսլականը այսքան զրոյական չի եղել երբևէ։ Այսօր ոչ մեկ այն ժամանակ նախկին իշխանություններին որ քննադատում ենք, ես էլ եմ շատ քննադատը, գիտեք նաև ձեր եթերում, մեր հանդիպումների ժամանակ, բայց էլի ինչ որ մարդը մտածում էր գոնե ասենք առաջիկա 1 տարվա իր անելիքը։ Այսօր այս մարդը բերեց հասցրեց նրան, որ մենք չենք կարող իմանալ վաղվա մեր գլխի գալիքը։ Դա պատերազմ եղավ։ Հետո
պատերազմն էլի ենք ունեցել։ 92 թվականներին, 92-93 թվականներին մեր հարգարժան ժողովուրդը կհիշի ինչ եմ ասում, ով որ այդ տարիքին եղել է բանական տարիքում, այսինքն չափահաս է եղել, կարողացել է վերլուծել իրականությունը։ Լույս չկար, գազ չկար, լամպի լույսի տակ ենք դաս կարդացել, գնացել համալսարանը ավարտել, բայց ժողովրդի մեջ լավատեսության հույս կար։ Բոլորը լավատես են, ասում են չէ, լավ է լինելու։ Այսօր հələ մեկ հարցում անցկացրեք, տեսեք ժողովրդի քանի տոկոսն է գտնում, որ լավ է լինելու։ Երևի 2%-ը, քարատարակի 3%-ը, լավ 5%-ը, բայց արդյոք լավատեսությունը պետք է գնա, ընդհանրապես մեր կյանքի չափանիշները պետք է որոշել 5%-ի տրամաբանությամբ։ Բայ ուր է այդ ժողովուրդը, ինչու դուրս չի գալիս փողոց, ասում Փաշինյան հեռացիր։ Ուրեմն ժողովուրդը, ասեմ, մի քանի պատճառ կա։ Առաջին, նախ ես արդեն ասել եմ, այդքան էլ հզոր չէ, այդքան էլ ուժեղ չի։ Կտեսնեք, որ հզոր է, Արտակ ջան։ Նախ ժողովրդի մի զգալի զանգված ունենալով կորուստներ մարդկային, հələ դեռ այդ թմիրից դուրս չեն եկել։ Թողեցինք հանգիստ։ Չէ, հանգիստ չենք թողում։ Ես այն օրն էլ ասացի։ Դրա վրա երկար պետք չի կանգնել, որովհետև դա այնպեսի վիշտ է, դա անցողիկ չի։ Եթե մարդը երեխա է կորցրել, դա հոտ չես կարող ասես 6 ամսով է իր վիշտը, դա հավերժ վիշտ է։ Դա մինչև այդ ծնողի մահու գերեզմանը վիշտ է, Արտակ ջան։ Այսինքն այդ վիշտը եթե գցես վշտին, անընդհատ շարունակվելու է։ Ընդ որում ասեմ, ինչքան ժամանակը խորանա, այդքան այդ վիշտը ավելի է խորանալու։ Այդ սուտ է, որ ասում են ժամանակը մոռացության, ժամանակը կարա մոռացության տա ինչ որ մեկի վիրավորանք ստանալը կամ չգիտեմ, բայց երեխայի կորուստը չի կարա ժամանակը մոռացության տա։ Դա հավերժ վիշտ է։ Այսօր մենք 10,000-ից ավել տղաներ ունենք, որոնք հաշմանդամություն են ձեռք բերել։ Այսօր այդ մարդկա իրանք անձամբ օբյեկտիվորեն չեն կարող դուրս գալ փողոց, իրանց տնեցիներն եթե ամեն մեկին էլ մի հոգի խնամողալի, դարձավ 20,000 մարդ։ Այդ առնվազն։ Հələ ավելի բարձր թվերի մասին են խոսում, ես ինձ իրավունք չեմ վերապահում առանց փաստերի արտահայտվել։ Այսօր արդեն ռուսական մամուլը տպում է, որ 2392 անհետ կորած ունենք։ Դուք պատկերացնում եք այդ անհետ կորածի ծնողի հոգեվիճակը, նա ամեն պահ երբ որ իր տան դռան կողպեքի ձենը գալիս է, ինքը մտածում է իր երեխան եկավ տուն։ Այդ մարդը այդ սպասումի մեջ է։ Բայց այդ ամեն ինչ հեսա կանցնի, որովհետև մարդիկ չեն կարող ամբողջ կյանքում, հա, այդ սպասումը լինելու է ամբողջ կյանքում, բայց իրանք պետք է հասկանան մի բան, որ մի րոպե, բայց ով էր այս ամեն ինչի մեղավորը։ Պետք է հանել, լարել այդ մարդուն։ Իսկ նա առանց ամոթի փոխանակ գլուխը կախ մանգա, իհարկե էլի գլուխը կախա մանգալի, ոստիկանների պատի հետևում վազելով ճողոպրում է այս նախարարությունից այն նախարարություն։ Բայց ժողովրդական վարչապետ ես, այ անգել, դու ամոթ չես անում, որ 2000 ոստիկան հետդ ման ես տալի։ Դուք էլ եք վարչապետ, ես էլ, մեր հարգարժան օպերատորն էլ, ինքնա չէ, ասա 3 միլիոն վարչապետ կա։ Բա դուք որ ստեից այդում եք ձեր ավտոմեքենան, ինչի 2000 ոստիկան ձեզ չի ուղեկցում։ Այս աճպարարությունը բռնության կոչերանում ու մի րոպե մի բան էլ ասեմ, նաև այստեղ ուրիշ պատճառ էլ կա, որ ասում եք ինչի դուրս չեն գալիս փողոց։ Ժողովուրդը իհարկե էլի այդ նույն աճպարար Նիկոլ Փաշինյանի վարած քարոզչական քաղաքականության արդյունքում մի զանգված կա, ընդ որում քիչ չի այդ զանգվածը, որ այս մարդիկ նորույթ են փնտրում։ Իրանք ոչ արդեն սրան են վստահում որպես վաստակավոր խաբեբա։ Ոչ էլ ուզում են վերապրել հների վարած կյանքը։ Հիմա իրանք նորույթ են ման գալիս։ Այդ նորույթը պետք է շուտ դրսևորի իրեն։ Բայց ես շատ հարաբերական եմ կա, հարաբերական եմ վերաբերում այդ նորույթ, հնություն, այսօր իր շրջապատում շատ ավելի հին ու փչացած մարդիկ կան, քան մյուսների կողքին։ Եվ եթե մենք հիշենք մեր այս 30 տարիների անցյալը, ապա պարտավոր ենք հանուն ճշմարտության հարգանքի տուրք մատուցել այն ղեկավարներին, ում օրոք պետությունը զարգացել է։ Ունեցել ենք այդպիսիք։ Իհարկե։ Ունեցել ենք, տնտեսական աճ ենք ունեցել, արտաքին անվտանգություն ենք ունեցել, ես էլ դուք էլ վստահ եմ դուք էլ ես հաստատ մի քանի անգամ անհոգ գնացել ենք Արցախի հողի վրա, ուրախացել ենք, գնացել ենք մեր հերոսների շիրիմներին խոնարհվել ենք, քեֆեր ենք արել, միջոցառումներ ենք նշել, ու բացարձակապես չենք մտածել, որ կարող է ինչ-որ ընդդեմ այդ ադրբեջանցու դրոս սավառնի Մեյմուն դերասան կոչեցյալներն էլ տենց
սիրառատ նամակներ գրեն նրանց ընտանիքի անդամներին։ Ստեղծված մթնոլորտում գնում ենք արտահերտ ընտրությունների։ Սա մեզ ինչ է տալու, քաղաքական ինչ վերափոխումներ ենք մենք ականատես լինելու, պարոն Պետրոսյան, եւ ինչ խաղացողներ գուցե դուք նորությունից խոսեցիք, հա, ի հայտ կգան։ Տեսեք, իմ համար այնպես չի, որ նախընտրելի է ցանկացած նորություն հենց միայն նրա համար, որ նա նորություն է։ Ես պատահական չասեցի, մենք ունենք մարդիկ, ովքեր այս երկրում անվտանգություն են ապահովել, այս երկրում կայունություն են ապահովել, տնտեսական աճ են ապահովել, ժողովուրդը ապրել է, ապագա, չեմ ասում իրանք անթերի ղեկավարներ են եղել։ Անթերի մարդ չկա։ Հեսա կասեմ, անթերի մարդ չկա։ Բայց այդ մարդկանց օրոք երկիրը ծաղկել է։ Իսկ այսօր մի ոլորտ ասեք, որտեղ առաջընթաց կա։ Չկա տենց ոլորտ։ Եվ ամենակարևորը գնդակահարված է Սահմանադրության առաջին հոդվածը, համաձայն որի Հայաստանը սոցիալական, իրավական, ժողովրդավարական եւ ինքնիշխան պետություն է։ Դե որ գնդակահարված լիներ, Փաշինյանը ոչ կգնար քաղաքական կոնսուլտացիայի, ոչ էլ կպատրաստվեր։ Ինքը հենց քաղաքական կոնսուլտացիայի գնալով է էլի գնդակահարում Սահմանադրության առաջին Դե հոդվածը։ չի գնում, ասում եք քայլեր չի անում։ Այ մարդ նա պետք է ընդհանրապես գնա, ոչ թե կոնսուլտացիայի գնա։ Ինչու պետք է գնա։ Իրա վարած քաղաքականությունը երկրի այս վիճակը Արտակ ջան, ելով պետք է որոշի։ Ասում են Ինքը ինչ է հասցրին Չէ, ես համարեք ես եմ լրագրողը ձեզ եմ հարց տալի։ Մի խոստում ասեք, որ Նիկոլ Փաշինյանը տվել է նախընտրական ժամանակահատվածում եւ ընդհանրապես իր անդիմադիր լինելու ժամանակահատվածում կարող եմ ասել, ինքն ասել։ Ինչ չէ, ես ձեզ եմ հարցնում, իր ասածը իմ համար հիմք չի։ Ես իրան եփեմ, իհարկե ոչ։ Ինչին հավատամ։ Որ մի հատ փաստ ասեք, որ Նիկոլ Փաշինյանը մեկը չէ 100-ն է Այ ասել։ ինքը կարող է 5000 ասի։ Ես ձեզ եմ ասում, դուք իրազեկ գրագետ լրագրող եք, շրջահայաց, բանիմաց, ինֆորմացված, մի հատ խոստում ասեք, որ Նիկոլ Փաշինյանը, հիմա համարեք ես լրագրողն եմ, դուք էլ իմ տեղն եք նստած, որ Նիկոլ Փաշինյանը ասել է ու արել է։ Նա մի բան ասել ու արել, ես կարամ ասեմ։ Մարդկանց ծեփել պատերին, փռել ասֆալտներին, կտրել թաթիկները եւ այդպես շարունակ։ Սրանից բացի նա որևէ խոստացած եւ արած բան չունի։ Այս սա է այդ Թալանի վերադարձ, կոռուպցիայի դեմ Ուրա, պայքար, լավ ասֆալտ, մի հատ անձ ասեք, որի վերաբերյալ կա կառավարության նիստում նշվեց, որ այ Զովունիում նոր թաղամասա կառուցվելու։ Հետո դա իր հետ ինչ կապ ունի։ Գնահատեք, պարոն։ Հետո Աֆրիկայում էլ որս են անում, իմ հետ ինչ կապ ունի։ Հիմա ես ձեզ ասում եմ, այդ Թալանի վերադարձի հետ կապված։ Դա իր գլխավոր խաղաքարտերից մեկն է, գիտեք, ընդդիմադիր շրջանում ամբողջը դրա մասին էր խոսում։ Մի հոգի օրինական ուժի մեջ մտած դատավճռով ամբաստանյալ մեղադրյալ ցույց տվեք, ավելի ճիշտ արդեն դատապարտյալ, որը կրում է իր պատիժը պետական Թալանի համար, ուրա։ Չկա, որովհետև այն ում որ ինքը անվանում էր Թալանչի, այն գործարարներին, որ ինքը անվանում էր սրիկաներ, երկրի անվտանգությունը խարխլողներ, ընտրական կեղծարարներ, այսօր սաղին հավաքել է իր բռի մեջ, ոնց ուզում մանա տալիս, ոնց ուզում բրթում է, ոնց ուզում քաշում է։ Ուր են բա։ Ես ասում, եթե դուք հենց հիմա հայտարարեք կոնկրետ մի դեպքի մասին, մի խոստման մասին, ես ներողություն կխնդրեմ։ Իմ բոլոր Ես իշխանության փաստաբանը չեմ։ Չէ, իշխան, բա դուք ասում եք 300, ինչ 300։ Ես չեմ ասում, իրենք են ասում։ Այ իրենք ինչ ուզում ասում են։ Ձեր գործընկերներն են ասում, Ես խորհրդարանական։ Ով իրանց падգամավորները, բա պարզ չէ որ պետք է ասեն։ Դե մարդ կա որ բախտի բերմամբ եւ պատամամբ հայտնվել է падգամավորի աթոռին, իրան որ ասեն բնության տեղումները կանխող օրինագից ներկայացրեք, եթե կգրի։ Մենակ մնա իր պաշտոնին, որովհետեւ ինքը գիտի դրանից հետո ինքը գին թերթով աշխատանքի հայտարարություն է տալու, որ գնա եսի ինչ աշխատի։ Պատամամբ հայտնվել է ազգային ժողովի падգամավորի աթոռին։ Ավարտում ենք, ուր ենք գնում, ինչա սպասվում մեզ, եւ դուք ինչ եք, որ ուժի հետ եք համագործակցում։ Ձեր քաղաքական ապագայով հետաքրքիր է։ Ես հնարավոր է որ որևէ ուժի հետ չհամագործակցեմ, որովհետեւ ես երբեք ինքնանպատակ համագործակցություն չեմ ունենում։ Եթե ես չհավատամ մեկին, ես չեմ գնա իր կողքը կանգնեմ։ Ես այդպեսի խնդիր չունեմ անպայման падգամավոր լինելու։ Իհարկե ինձ համար ցանկալի է իմ աշխատանքը, ես չեմ զլանում խոստովանել դա, ես չեմ խուսափում։ Ես սիրում եմ այդ աշխատանքը, բայց ես այդ աշխատանքի հանդեպ սերը այնքան զորավոր չի, որ դա կարողանամ ապահովել իմ արժանապատվության հաշվին, որ միտեղ մի բան ասեմ, գնամ մի ուրիշ տեղ մի բան անեմ ու ինձ խայտարակ անեմ։ Ես ասեմ,
Այս բանը հələ process-ները ընթանում են, ես որևէ ուժի հետ այս բանը որևէ համագործակցություն չունեմ, ընդհանրապես ես անջատվել եմ այն ուժից, որտեղ արդեն իմ գոյությունը ես համարում եի աննպատակահարմար, համարել եմ աննպատակահարմար, բայց թե ում հետ կհամագործակցեմ, ժամանակը ցույց կտա։ Իմ համար հարգելի Արտակ, մի չափանիշ կա։ Անունները չեն կարևոր։ Հիմա եթե ես այստեղ անուն ասեմ, կասեն, բան, չէ, իմ համար կարևոր չափանիշը, գլխավոր միակ չափանիշը ավել ճիշտ հետևյալն է։ Ես կհամագործակցեմ այն ուժի հետ, ով իմ համոզմամբ ի վիճակի է երկիրը դուրս բերել այս վիճակից։ Արդեն իմ համար անունները կարևոր չեն։ Քաղաքական ուժերի անվանումները կարևոր չեն։ Մի չափանիշ կա։ Ես իմ ունեցած էներգիայով, իմ աշխատունակությամբ, իմ մասնագիտական ունակություններով, իմ գործարար հմտություններով, իմ աշխատանքային փորձով ես ում հետ կհամագործակցեմ այն ուժի հետ կամ այն անձի հետ, ով որ իմ համոզմամբ ի վիճակի է երկիրը դուրս բերել այս իրավիճակից։ Անուն ազգանունը կարևոր չի։ Հիմա նորից եմ ասում, եթե ես անուն ազգանուններ տամ, հիմա որոշ շարլատաններ անցնելու են բանի, տեսակ, մենք ասում ենք, որովհետև իմ անունը երբեմն կապել են ինչ-որ մարդկանց հետ գաղտնի համագործակցող, ես գաղտնի գործող մարդու նման եմ։ Սաղ կյանքում բացահայտ եմ գործել, դրանից տուժել եմ։ Բայց այսօր գործելու եմ այն անձի կողքին, եթե որոշեմ շարունակել քաղաքականությամբ զբաղվել, դրա համար դեռ 3 ամիս կա, գործելու եմ այն անձի կողքին, այն ուժի կողքին, ով որ իմ համոզմամբ ի վիճակի է երկիրը դուրս բերել, նորից եմ ասում, այս վիճակին մեր ռազմագերիների հարցը լուծել, ի վերջո ես գտնում եմ, որ Արցախի հարցը դեռ վերջնականապես լուծված չէ, հələ դեռ մենք պետք է լուծում գտնենք վերջնական։ Դա չի, այսօրվա վիճակը չի։ Վերջնականը, երբ որ մենք մեր հայրենիքի 75%-ը մեր երկրորդ հայկական պետության կորցրեցինք, ու այսօր ինչ-որ նստել են, այս պետական турքի չափը փոխենք, ճանապարհային վճարի չափը, չգիտեմ ինչ։ Ես ասեմ, այսօր այս պահին ազգային ժողովում քննվում է նախագիծ, գաղտնի բերել են իրենց համար գիշերվա կեսին տարածել են իբր թե արտահերթ նիստը, դատական օրենսգրքում փոփոխություն, դատավորից գործ վերցնել տալ, sense խայտարակություն ոչ մի իշխանության օրոք չի եղել։ Բնականաբար ես իրենց կողքին չեմ կարող լինել։ Կլինեմ այն մարդու կողքին, ով որ իմ համոզմամբ երկիրը դուրս կբերի այս վիճակից։ Իմ համար այսօր ամենակարևորը, որպես բազմազավակ հայր եմ ասում, ռազմագերիների եւ անհետ կորածների վերադարձնա։ Ով որ կխոստանա, որ այդ հարցը կլուծի, մենակ դրա համար կգնամ կկանգնեմ իր կողքին։ Բնականաբար հետագա համագործակցությունը փորձելով արդյունավետ ծավալել։ Շնորհակալություն։ Ես էլ եմ շնորհակալ։ Համար ազգային ժողովի անկախ պատգամավոր Գևորգ Պետրոսյանն էր մեր հյուրն այսօր։ Շնորհակալություն նաև ձեզ ուշադրության համար։